Լոռուա քորի գյուղում խոզերի անկում է արձանագրվել։ Խոզերը հիվանդանում են մի քանի օր անցածքում։ Տածեցինք, որ կարող է ինչ ապրանք էլ, ինչ որ մի բանից թունավորվել է։ Զանգեց անասնաբույժին, ասավ, հա, ասավ շատ արխեին տղա ջան, բանի ցավ է։ Գերի թունավորում է։ Արխեին ընկանք, բերինք պենիցիլին, բիցիլին, բան սրսկեցինք, մի քանի օր, 5 օր հետո արդեն սկսվեց խոզերի այսքան անկումը։ Մեկ այլ փարախում պահվող խոզերին դամարան քշել է սարը, որպեսզի հեռու լինեն վարակված խոզերից, սակայն արդյունքը նույնն է եղել։ Երկ օր ետ գնացել արեխ էստեղ 50 հատ, ավել չիմ 40 կիլոանոց, 50 կիլոանոց, որ ստորեք ու ծախիլտենք, այդ քա խոզերը չիմ հիվանդեն։ Հիմա մտահոգ է, թե ինչպես են մարելու բանկից վերցրած 1.5 միլիոն դրամը, որը վերցրել են կեր առնելու համար։ Գյորգի Ավետյանն ասում է, թե պարբերաբար ահազանգել անասնաբուժին խոզերի հիվանդության մասին, ասել են, թե վտանգավոր ոչինչ չկա, պարզապես ամանորից հետո խանութների հնացած տորթերով են կերակրել և դրանից թունավորվել են։ Բուժել են, ենթադրում է, թե դեղերը որակյալ չեն եղել։ Չկա այդ իրազեկում, չկա ոչ մի կանխարգելում, պլյուս դրան չկա օրենսդրական ինչ-որ փոփոխություն է պետք սրա համար, որ եթե ասենք մեկի խոզը ցավ անգնում, այն 5 հատ խոզա տերի, որ ինչ-որ մի հատ փոխհատուցում տան, նրան, որ նել այդ խոզը զանգի արխային զանգիմ նման բարձրաձայնի ասի հիվանդա, որ կան տանեն, որ չդնի դենքցի սաղի խոզերը վարակի։ Անասնաբույժն ասում է, թե դժվար է ասել սա տարափոխի հիվանդության բռնկում է, թե ոչ, մինչև համապատասխան լաբորատոր ուսումնասիրություններ չկատարվեն։ Հարգելի բժիշկ, կգաս ախտահանիշ կտանք, որ կտանես բան, ախտահանիք անպայման։ Իսկ ընդհանուր խնդիրը, որ ակտավորեն, կովտի բանանի, Կարեն ջան։ Ակտավորեն անպայման։ Այնին է զանգի։ Զանգեք, ես ձեզ ուրախ կլեմ, որ ձեզ փոխհատուցեմ։ Անասնաբույժն ասում է, թե գյուղում անասունների տարբեր հիվանդությունների գծով կանխարգելիչ միջոցառումներ իրականացվել են, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ հիվանդությանը, ապա տարբեր ենթադրություններ ունի։ Մտածում ենք, որ նորմա կամ աֆրիկական կամ կարող է եւ վարակի չի անցնում, չեմ կարող ասել։ Հրաչապապինան Արմատ Իտանյան, Լուրեր,